Մարդան ջան, դու այդքան մի նեղվի աղբեր ջան, այսիքն չեմ խոսում հասկանալ է, որ պտի նեղվես, բայց դու պտի ուժեղ լինես, այնքան ուժեղ պտի լինես, որ մարի մոտ ցույց չտաս, որ դու հուսահատվել ես։ Հարշակ ջան, հասկանում, բայց հենց մտածում եմ, որ մարին հիվանդը կոտրում եմ, մեջս ամեն ինչ խառնվում, ու չեմ կարողանում ինձ զսպել։ Ինչ մեղք ես աղբեր ջան, այսինքն կներես մի, մենակ դու չես մեղք, դու էլ ես մեղք, մարն էլ ա մեղք, ճիշտ ես։ Արշակ ջան, մնում է սպասել մի որոշ ժամանակ, որ ես ամեն ինչը անցնի կին այս ժամանակը կբուժի ամեն ինչ։ Հա դու ինչ-որ բան էիր ուզում ասել, Արշակ ջան, ասա ինչ խնդիր է, ինչ եղել։ Հա Վարդան ջան, ինձ փող է պետք աղբեր ջան։ Շատ ահագին մեծ գումար հիմա, այսինքն երբ կարողանաս տասել է։ Արշակ ջան, հիմա մոտս մեծ գումար չկա, հեսա դուրս կգամ ու մի խոսքով գումար կվերցնեմ, կբերեմ տուն։ Չէ ցավը տանեմ, չէ, տուն պետ չի աղբեր ջան։ Արշակ ջան, չեմ հասկանում, ես փողի թեման պտի Շուշանից գաղտնի մնա։ Հա Շուշանը չգիտի, որ ինձ այդ փողը պետք է, ու պտի Շուշանը չիմանա Վարդան ջան, այսինքն ոչ թե մենակ Շուշանը, ոչ մեկը պտի սրա մասին չիմանա։ Արշակ, բնականաբար ես ոչ մեկին ոչ մի բան չեմ ասի, բայց մի հարց ունեմ։ Ասա։ Խաղում ես։ Ինչ եմ անում։ Խաղում ես, տարվել ես։ Աչե, որը տասում մերնեմ, էդ ինչ ամդ կողը տասնում։ Կներ ես Արշակ ջան, բան չի մնաց ստեղ, կժվել եմ, չէ ուղակի ինձ հետաքրքրեց էլի էդ ինչ թեմա է, որ Շուշանից գաղտնի պտի մնա։ Արդեն ջան, ոնց ասեմ, էդ փողը Անժելի համար ա պետք։ Անժելին ինչին ա պետք էդքան փողը։ Չէ, Անժելին չի պետք էլի, էդ փողը պտի տամ Գևորգին էլի, Անժելի քերուն։ Արդեն ջան, ես Գևորգը ինձ ասում ա, որ կդիմի դատարան ու Անժելին մեզանից կտանեն, ասում ա այն ժամանակ, որ մենք Անժելին որդի գրել ենք, դատարանը հաշվի չի առել, որ Անժելը հարազատ ունի, քերի ունի, ու հիմա որ իմանա քերի ունի, Անժելին մեզանից կվերցնեն ու կտանեն Գևորգին։